Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես Միացյալ Նահանգների նախագահը նամակ է հղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին շնորհակալություն հայտնել Փաշինյանի եւ Ալիևի համատեղ նամակի համար, որով առաջադրում են իր թեկնածությունը Նոբելյան խաղաղության մրցանակի համար։ Մեջբերում եմ, ես խորապես գնահատում եմ դա, ինչը մեզ ոգեշնչում է շարունակելու մեր կարևոր առաքելությունը։ Որպես ԱՄՆ նախագահ, ես շարունակում եմ հանձնառու լինել ամբողջ աշխարհում հակամարտություններին վերջ տալուն եւ բոլոր մարդկանց համար խաղաղության ու բարգավաճման ապահովմանը։ Ձեր շարունակական գործընկերության շնորհիվ մենք կհասնենք անհնարինին, ասված է նամակում։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանյայից առաքելական Սուրբ եկեղեցու նորոգման ճանապարհային քարտեզը Կտրիչ Ներսիսյանի հեռացումից հետո։ Կաթողիկոսական տեղապահի ընտրություն ըստ եկեղեցում գործող մեխանիզմների տրամաբանության, եկեղեցու կանոնագրքի ընդունում եւ կետեր, թե ինչին պետք է անդրադառնա կանոնագիրքը, ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություններ համաձայն նոր կանոնագրքի։ Հետգրություն կանոնագիրքը քննարկում եւ ընդունում է նման իրավասություն ունեցող եկեղեցական մարմինը։ Տեղապահի միջնորդության դեպքում կառավարությունը խորհրդատվական աջակցություն կցուցաբերի կանոնագրքի նախագծի մշակման աշխատանքներին։ Մայրաթորն է դատապարտել վարչապետի գլխավորությամբ պատարագի կազմակերպումը տարբեր եկեղեցիներում մեջբերում է։ Թեմակալ առաջնորդի հոգևոր իշխանության շրջանցումով, եկեղեցական ընկալյալ կարգի ու կանոնի անտեսումով որևէ եպիսկոպոսի մասնակցությունը պատարագներին կանոնական կոպտագույն խախտում է, ինչը տեղի ունեցավ Շիրակի թեմի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Դեռևս զերծ մնալով խիստ միջոցների կիրառումից Մայրաթորը հորդորում է կանոնախախտ եպիսկոպոսներին դադարեցնել իրենց խոտոր ընթացքն ու կեղծ ու մտածածին բովանդակությամբ հրապարակային ելույթները, վերադառնալ կանոնական դաշտ, հետևելով մեր Սուրբ եկեղեցու դարերով նվիրագործված ավանդույթներին, գործել բացառապես հոգևոր ասպարեզում եւ օրինականության ու միասնականության պահպանման բարձր գիտակցումով։ Շիրակի թեմը վաղը հրավիրում է Գյումրու 7 վերք եկեղեցի Սուրբ եւ անմահ պատարագի։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին վաղը նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի նվիրված տոներից մեկը հղություն Սուրբ Աստվածածնի։ Սիրելիներ, սիրով տեղեկացնում ենք, որ Շիրակի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Միքայել arczepiskopos Աջապահյանի եւ թեմի հոգևոր տեսուչ գերաշնորհ Տեր Նարեկ եպիսկոպոս Ավագյանի գլխավորությամբ դեկտեմբերի 9-ին ժամը 10:30-ին Գյումրիի Սուրբ Աստվածածին մայր եկեղեցում Սուրբ եւ անմահ պատարագ կմատուցվի Նորաոց Տեր Գառնիկ Քահանա Ավոյանի կողմից։ Հայցում ենք ամենքիդ աղոթական ներկայությունը, նշված է Շիրակի թեմի հայտարարության մեջ։ Շարունակենք քրեակատարողական հիմնարկներում յուրաքանչյուր անձ իրավունք ունի պատշաճ բուժօգնություն ստանալու նորմալ պայմաններ ունենալու։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանը կարծում է հիմնարկները գերծանրաբեռնված են, ինչը կապված է իր որակմամբ քաղաքական գործերով։ Միքայել Սրբազանն անհապաղ վիրահատության կարիք ունի, պետք է օր առաջ խնդիրը լուծել։ Գառնիկ Դանիելյանը շատ մանրամասներ չի հայտնել, նշել է, որ պաշտպանը դիմում է ուղարկել, ծագել են խնդիրներ, ուղումներ կանեն, կտեսնեն արդյոք ձգձգվում է գործընթացը թե ոչ։ Այս տարի քրեակատարողական հիմնարկներում 23 մահվան դեպք է արձանագրվել։ Այս տխուր վիճակագրությունը սթափության կոչ է անում։ Մենք պետք է այնպես անենք, որ 23-ը չդառնա 24։ Աստված մի արասցե այդ 24-րդը դառնա Սրբազանը։ Ես այս հարցով պահանջատեր եմ լինելու եւ այդ պահանջը պետք է անհապաղ բավարարվի, ասել է Դանիելյանը։ Միքայել Սրբազանը անհապաղ վիրահատության կարիք ունի, ես նաև այդ հարցն եմ բարձրացրել եւ դրա հետ կապված այդ զգայուն շատ կարեւոր հարցը պետք է օր առաջ լուծվի, Սրբազանին պետք է հնարավորություն ընձեռնվի իր բժշկի հսկողությամբ եւ իր բժշկի անմիջական ուրեմն մասնակցությամբ կատարվի եւ մենք ցավով ուզում եմ նաև ասել, որ այս տխուր վիճակագրությունը նաև մեզ զգոնության, սթափության առիթ է տալիս, որ այս հարցերի վերաբերյալ մենք այնպես պետք է անենք, որ այդ 23-ը չդառնա 24։ Ցավով ուզում եմ նաև ասել, որ կարող այդ 24-րդը Աստված մի արասցե նաև լինի Սրբազան հայրը եւ այս առումով նաև իրենց ուշադրությանն եմ հրավիրել, ես պահանջատեր եմ լինելու եւ իմ պահանջը պետք է անհապաղ բավարարվի եւ մարդը պետք է պատշաճ բուժօգնության արժանի կա համապատասխան ընթացակարգ, այդ ընթացակարգերով անցել է եւ այս հարցը պետք է անհապաղ ուրեմն լուծվի։ Կներեք, այլ մանրամասներ չեմ կարող հայտնել, այդ հարցը։
Եթե վիրահատության կարիք կա, կարծում եմ, որ յուրաքանչյուր վիրահատության կարիք ունեցող մարդ դա նշանակում է, որ ուրեմն լուրջ է, չէ, որ մարդը վիրահատության է։ Արդարադատության նախարարը հերքում է, թե կա բյուրոկրատական քաշքշուկ։ Սրփուհի Գալյանը հանձնարարել է, որ նախարարության իրավաբանն այսօր մոտենա դիմումը վերցնի ու փոխանցի։ Ինչ վերաբերում է հայտարարությանը, թե Սրբազանի վիճակը ծայրահեղ ծանր է, Գալյանն ասել է, որ ինքը տեղյակ է առողջական վիճակից, նման խնդիր չկա։ Այդ ձևակերպումները մանիպուլյացիոն է որակում Սրփուհի Գալյանը։ Ինչ վերաբերում է քրեակատարողական հիմնարկներում մահերի վիճակագրությանը, Գալյանն իհարկե մտահոգիչ է համարել։ Նշել, որ այսօր խորհրդարանում քննարկել են կառավարության համապատասխան որոշման փոփոխությունը, որը սահմանում է կալանքի կամ պատժի կրման հետ անհամատեղելի հիվանդությունների ցանկը։ Որևէ բյուրոկրատական քաշքշուկ չկա եւ չի կարող լինել, եթե խոսքը վերաբերում է անձի առողջությանը, ընդհանրապես պետք է որ անձը դիմում ներկայացնի եւ այդ դիմումը կքննարկվի եւ կներկայացվի համապատասխան պատասխանը եւ կձեռնարկվեն այն միջոցները, որոնք պետք է ձեռնարկվեն առողջության պահպանման ուղղված։ Հաշվի առնելով Չէ, դիմումը այն դիմում, որը պետք է ներկայացվի, չի ներկայացվել եւ ես հանձնարարել եմ, որպեսզի եթե իր փաստաբանները տեղյակ չեն, թե ինչպես պետք է ներկայացվի համապատասխան դիմումը, մեր իրավաբանը այսօր կմոտենա տեղում իրեն եւ դիմումը կվերցնի եւ կներկայացնի ողակին համապատասխան առողջության Կներեք, բայց մենք ներողություն եմ խնդրում, ոչ, դա չի խնդիրը, խնդիրն այն է, սա գիտեք ինչին է նմանվում, երբ որ փաստաբանները, ոչ, սա նմանվում է այն իրավիճակին, երբ որ փաստաբանները արգելված էին մուտք արել քրեակատարական հիմնարկ, իրենց հետ տարել էին իր, որը իրականում արգելված չէ, բայց արել էին դա սահմանված կարգի խախտմամբ։ Հիմա մեր պետությունում, եթե գործում է օրենսդրություն, կա նաև սահմանված կարգ եւ հատկապես եթե հարաբերությունների մեջ փաստաբաններն են, շատ ոչ թե գովելի է, այլ պարտադիր է, որպեսզի այդ փաստաբանները պահպանեն սահմանված կարգը եւ խոսքը դրա մասն է եւ եթե խնդիր ունեն սահմանված կարգի պահպանման, մենք իրենց իհարկե կուղղորդենք եւ միշտ պատրաստ ենք։ Կարող առաջացնել խնդիր, որովհետեւ մենք խոսքը գնում ենք մարդու բացարձակ որևէ խնդիր վերաբերյալ եւ յուրաքանչյուր նախ Տեսակցողներն են ներողություն ավարտեմ ահազանգում ծայրահեղը եւ անհապաղ վիրահատության խնդիր ունի։ Ի վերջո այստեղ արտարադատություն իրականացնող մարմինը գլխավոր դատախազությունը ունեն բացարձակ, լիազորություն որոշակի առումով միջամտելու։ Որևէ ծայրահեղ առողջական խնդիր այս պահին արկա չէ, հատկապես արձանագրված, ոչ, ես խոսում եմ փաստերի մասին։ Ես այն մարդն եմ, ով գիտի, պետք է իմանա այն ամենը, ինչ կապված է այդ ոլորտի եւ այնտեղ պահվող անձանց հետ։ Մարդու իրավունքների պաշտպանը կարծում է այս առումով համակարգային լուծում է անհրաժեշտ։ Անահիտ Մանասյանն ասել է, որ հարցերին կպատասխանի համապատասխան գործիքակազմ կիրառելուց հետո։ Ինքն ու աշխատակազմն իհարկե այցեր կատարում են հիմնարկներ։ Ինչ վերաբերում է Գառնիկ Դանիելյանի բարձրաձայնած հարցերին, Մանասյանն ասել է, որ շատ կառուցողական գործակցություն ունեն Դանիելյանի հետ։ Մի շարք հարցեր անգամ լուծվել են։ Հրապարակման ենթակա ցանկացած տեղեկատվության պարագայում բնականաբար հրապարակային կներկայացնենք, այսինքն մեթոդաբանությունը թե ինչպես ենք հասցեավորելու այս հարցերը միանշանակ նաև ձեզ տեղեկացված կլինի, հաղորդակցած կլինի, ինչ վերաբերում է այցելություններին, այո, ես ինքս եմ այցելել, աշխատակազմն է մի քանի անգամ այցելություններ իրականացրել, միայն այցերով չի իհարկե, որ այս հարցերը հասցեավորվում են, այո, իհարկե, այո, դեռևս ոչ եւ դարձյալ կրկնում եմ ազատությունից զրկման վայրեր այցերն անընդհատ են իրականում պետք է անկեղծ լինեմ նաեւ ազատությունից զրկված անձանց քանակն է բավականին մեծ ես անընդհատ փորձում եմ նաեւ ինքս այցերին ներգրավվել իհարկե մի հոգու համար բավականին բարդ է այդքան մեծ բանտային բնակչությանը անընդհատ այցերի միջոցով նաեւ խնդիրների հասցեավորում իրականացնել անձնապես բայց փորձում եմ նաեւ անձնապես ներգրավված Եվ այսպես վարչապետը պաշտոնական այցով Գերմանիայում է Նիկոլ Փաշինյանն արդեն առանձնազրույց է ունեցել Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ։ Վաղը վարչապետը կմեկնի Համբուրգ, որտեղ եւս նախատեսված են տարբեր հանդիպումներ։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Միհրան Հակոբյանին ծեծի ենթարկելու դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածի կետերով։ Առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելը մի խումբ անձանց կողմից խուլիգանական դրսևորումներով։ Ավելի վաղ Իզմիջլյան բուժկենտրոնից համայնքային ոստիկանության Մալաթիայի բաժինը հազանգեր ստացվել, որ Երևանի մոլերից մեկի ավտոկայանատեղիից իրենց մոտ բուժօգնության էր տեղափոխվել մի քաղաքացի։
Բռնությունը տեղ չունի Հայաստանի Հանրապետությունում, Նիկոլ Փաշինյանն է գրել Facebook-յան էջում, հավելել, որ բռնության կոչ անողներն ու բռնության դիմողները պետք է բացահայտվեն, արժանանան թե քաղաքական, թե իրավական գնահատականի։ Հետգրություն մեջ բերում է. մենք պետք է նաև գործուն մեխանիզմներ ունենանք հոգեբանական եւ բարոյական բռնության դեպքերը տարբերակելու ու գնահատականի արժանացնելու, բայց սա որքան էլ ֆիզիկական բռնության հետ փոխկապակցված, այնուամենայնիվ առանձին թեմա է եւ ոչինչ չի փոխում ֆիզիկական բռնության մեր ընկալումներում, մեջբերման ավարտ։ Շարունակենք դեկտեմբերի 9-ն ցեղասպանության զոհերի հիշատակի եւ այդ հանցագործության կանխարգելման միջազգային օրն է։ Հանրապետական կուսակցությունը կազմակերպել էր Հայաստանը ցեղասպանությունների դատապարտման եւ կանխարգելման պայքարի առաջամարտիկ թեմայով քննարկում։ Հայ-թուրքական հարաբերություններից միջազգային մեխանիզմներ բանախոսները ներկայացրել են իրենց մտահոգությունները, խոսել ներկա մարտահրավերների մասին։ Եթե մենք վերցնում ենք այսօրվա իրավիճակը, մենք տեսնում ենք, որ միջազգային հարաբերությունները հեղեղուկ իրավիճակում են, դրա հետևանքով միջազգային իրավունքը գրեթե դադարել է գործելուց, երբ որ ես ասում եմ միջազգային իրավունք, նկատի ունեմ այն իրավունքը, որը առաջին հերթին վերաբերում է մեծ տերությունների միջև հարաբերությունների կարգավորմանը, այլ ոչ թե ընդհանրապես միջազգային իրավունքին, միջազգային իրավունքը բազմաթիվ ոլորտներում գործում է, բայց այն մասը, որը որ քաղաքական ճակերտների մեջ վերցրած մասն է միջազգային հարաբերությունների, այդտեղ միջազգային իրավունքը մենք տեսնում ենք, որ դարձել է ընդամենը փաստարկման միջոց այս կամ այն պետության համար։ Այս կամ այն պետությունը իր ուզած ձևով է մեկնաբանում միջազգային իրավունքի այս կամ այն դրույթը, եւ քանի որ միջազգային հարաբերություններում եւ միջազգային իրավունքում չկա մեկ միասնական, այսպես ասենք, policeman, որը վերջնական կարողանում է պարտադրել վեճի կողմերին ձեռնարկել այս կամ այն քայլը, որը կորոշի, ասենք, միջազգային դատարանը, այսօր միջազգային իրավունքը այդ մասով ցավոք սրտի չի գործում։ Ցեղասպանությունների դատապարտելու առումով Հայաստանի դիրքավորումը որպես առաջամարտիկ պետություն ունի, ենթադրում եմ, շատ հասկանալի քաղաքական մեսիջ, որ դա ոչ թե անում է Վիցուկ Դանյան կամ մեկ այլ պետություն, այլ անում է Հայաստանը եւ արդեն իսկ Հայաստանի ներկայացվածությունը այնտեղ քաղաքակիրթ հանրությանը ստիպում է հիշել հայոց ցեղասպանության մասին, այսինքն Հայաստանի քայլը դառնալ ցեղասպանությունները դատապարտող առաջամարտիկ պետություն, դա նաեւ քայլ է անուղղակի ենթատեքստով հիշեցնել հայոց ցեղասպանության անժամացելի երևույթի մասին։ Երկրորդ հանգամանքը, որ այդ նույն ժամանակ տեղի էին ունենում Հայաստան-Թուրքիա, այսպես շփումներ, հարաբերությունների որոշակի ընթացք եւ Հայաստանի կողմից ցեղասպանությունները դատապարտելու մասին այդ նախաձեռնությունը ի ցույց է դնում, որ պատմությունը, պատմական անհերքելի փաստերը եւ քաղաքականությունը իրար հետ կապ չունեն, որովհետեւ Հայաստանը կարող է Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել կամ դրան պատրաստականություն հայտնել, բայց երբեք ու երբեք մինչև 2018 թվականը պատրաստականություն չի հայտնել մոռանալ իր իսկ անցյալը, հերքել իր իսկ ողբերգությունը հանուն սահմանը դիցուկ երրորդ երկրների քաղաքացիների համար բացելու կամ նմանատիպ այլ աշխարհացույց ձեռքբերումների համար։ Սա խոսում էր մի քաղաքականության մասին, որը կոչվում է արժանապատիվ քաղաքականություն։ Եվ նաև սա փաստ է նրա, որ Հայաստանի այն հայտնի սկզբունքը, որ պատրաստ է Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել առանց որևէ նախապայմանների, դա իրոք այդպես էր, եւ ոչ միայն Հայաստանը չէր ներկայացնում որևէ նախապայման, այլև որևէ կերպ չէր ճկվում որևէ նախապայմանի առաջ։ 20 թվականից հետո ցավոք Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության օրակարգը ոչ միայն նվազել է, բաղկացել է այնքան, որ ոչ մի էական նշանակություն ունեցող խնդիր Հայաստանի Հանրապետության շահի տեսանկյունից կարասել չի։
Այո, կան էական նշանակության ունեցող խնդիրներ տարածաշրջանի մասշտաբով, բայց դա յուրաքանչյուր երկիր իր, այսպես ասած, ձուկն ապրում, իսկ Հայաստանի Հանրապետությունը սպասարկում է ձուկորնելու պրոցեսը մոռանալով սեփական առաջնահերթություններ ազգային շահերը, Արցախի կորուստից հետո հատկապես ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի ձայնի իջեցնելով անվտանգային միջավայրի հետ կապված համապատասխան քաղաքականությունը անընդհատ փոփոխությունների ենթարկվելով, անհասկանալի փոփոխությունների ենթարկվելով։ Ըստ եթե որևէ մի այսպես հետաքրքրող մարդ վերցնի ասի այս պահին գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության այցեկարգը, ով ասում որ ցեղասպանության ճանաչման մասին խոսք չկա, լավ է դերած։ Համահայկական հռչակագիր հունվարի 29-ին ընդունվել Ծիծեռնակաբերդում ընթերցել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Համահայկական հռչակագրում ուշադրություն։ Դատապարտում է համահայկական հռչակագիրը Թուրքիայի Հայաստանի շրջապատման քաղաքականությունը եւ դատապարտում է Թուրքիայի նախապայմաններ դնելու քաղաքականությունը, դա համարելով հայոց ցեղասպանության չդատապարտման եւ չճանաչման հետևանք։ Եվ երկրորդ, ելի համահայկական հռչակագիրը կոչ է անում Թուրքիային առերեսվել եւ հաշվել պատմության հետ ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Տեսեք, Սերժ Սարգսյանի ժամանակ Հայաստանի Հանրապետությունը չէ ընդունում Թուրքիայի որևէ նախապայման Արցախի խնդրում գնալ միակողմանի դիտումների եւ նույնիսկ դա անվում է շանտաժ եւ դատապարտում է Հայաստանի Թուրքիայի կողմից բլոկադան եւ կոչ է անում Թուրքիային ճանաչել հայոց ցեղասպանությունը, այսօր այս կապիտուլյացիայի սիմվոլները Արցախը հանձնել են 150,000 արցախահայեր էթնիկ զտման են ենթարկվել, Թուրքիան նույնիսկ նման պահանջներ չէր ներկայացնել երբեք, չէր կարող երազել ոչ Թուրքիան ոչ Ադրբեջանը, այսքանից հետո Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի սահմանը փակ է, մի հատ երջանիկ դեպքով գնում են Թուրքիայի հետ հանդիպում են Էրդողանի գիտեն գնում են Կրսկին։ Քանի որ հին նույններն ասում էին, որ ամեն ինչ հայմատության մեջ պետք է նայել եւ ճշմարտությունը։ Ես որպես հին նույնների քաղաքականության մի փոքր մասնիկ նայել ու ձեզ այդ հայմատությունը դուք եւս մեկ անգամ տեսնեք։ Ինչ է ասում համահայկական նշանակի Սերժ Սարգսյանի կտավության 10 թվականի հայ-թուրքական հարաբերությունների Թուրքիայի շանտաժի ու բլոկադայի քաղաքականության մասին եւ ինչ են անում սրանք Արցախը տալով, հայաթափելով եւ Հայաստանը վերածելով թուրքական միլիարդ։ Եվ այսպես վարչապետը Գերմանիայում այցելել է արտաքին հարաբերությունների գերմանական ընկերակցություն, ելույթում Նիկոլ Փաշինյանը խոսել է հայ-ադրբեջանական խաղաղության մասին, անդրադարձել TTIP-ին, նաև այցի կարևորությանն ու Հայաստան-Եվրամիություն գործակցությանը։ Today I can announce with confidence that Այսօր կարող եմ վստահորեն հայտարարել, որ օգոստոսի 8-ին Վաշինգտոնում խաղաղություն հաստատվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, երբ ես եւ Ադրբեջանի նախագահը ստորագրեցինք համատեղ հռչակագիրը, որին ներկա է նաեւ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Հռչակագրի համաձայն Հայաստանն ու Ադրբեջանը ընդգծել են պայծառ ապագայի համար այնպիսի ուղի մշակելու անհրաժեշտությունը, որը կապված չէ անցյալի հակամարտություններով եւ համապատասխանում է միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությանը եւ 1991 թվականին Ալմա-Աթայի հռչակագրին։ Մենք պարտավորվեցինք ճանապարհ հարթել մեր երկու երկրների միջև թշնամանքի գլուխը փակելու համար։ Մենք վճռականորեն մերժում եւ բացառում ենք վրեժխնդրության ցանկացած փորձ, հիմա եւ ապագայում։ Վաշինգտոնում ձեռք բերված կարևորագույն առաջընթացներից մեկը երկու երկրների միջև հաղորդակցությունների բացման համաձայնագիրն է ներպետական, երկկողմ եւ միջազգային տրանսպորտի համար, պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության նկատմամբ հարգանքի հիման վրա։ Այս ջանքերը պետք է
ներառեն Ադրբեջանի Հանրապետության հիմնական մասի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև անխոչնդոտ կապը Հայաստանի Հանրապետության տարածքով, փոխադարձ օգուտներ բերելով Հայաստանի Հանրապետության միջազգային եւ ներպետական կապի համար։ Այժմ մեր ամերիկացի գործընկերներից միասին ինտենսիվ բանակցություններ ենք վարում միջազգային խաղաղության եւ բարգավաճման Թրամփի ուղի կապի նախագծի իրականացման ընդհանուր պայմանների շուրջ։ Trip Company-ն հայ-ամերիկյան համատեղ ձեռնարկությունը կգրանցվի Հայաստանում եւ կստանա երկաթուղային, ճանապարհային, նավթային եւ գազային խողովակաշարերի, ինչպես նաեւ օպտիկամանրաթելային մալուխների անհրաժեշտ ենթակառուցվածքների զարգացման իրավունք։ Մենք արդեն հաջորդ տարի կանցնենք փաստացի իրականացման եւ շինարարության փուլին։ Այս նախագծի իրականացումը, որը լիովին համապատասխանում է մեր կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնությանը, տարածաշրջանում կստեղծի լրացուցիչ կապեր եւ փոխկախվածություններ, դառնալով խաղաղության եւս մեկ կարեւոր գործոն։ Փաստորեն Trip ուղի նախագիծը, ինչպես նաեւ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հաղորդակցության բացումը ունեն լիարժեք ներուժ դառնալու միջին միջանցքի կարեւոր բաղադրիչ, ապահովելով Եվրոպայի, Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի միջև անխոչնդոտ կապ։ Երևանը հերքում է Բաքվի պնդումները, թե Հայաստան-Եվրամիություն ռազմավարական գործընկերության օրակարգը հակասում է խաղաղ գործընթացին։ Հայաստանի արտգործնախարարությունն արձագանքել է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության հայտարարությանը։ Armen Press-ին տված մեկնաբանությունում ԱԳՆ մամուլի խոսնակն ասել է, որ գործընկերության ռազմավարական օրակարգն արտացոլում է Հայաստանի եւ Եվրամիության երկկողմ ձևավորված եւ խորացող գործընկերության բովանդակությունը, հիմնված ընդհանուր արժեքների ու փոխադարձ շահերի վրա։ Այն արտացոլում է ոչ միայն Հայաստանի քաղաքացիների եվրոպական ձգտումներին, այլև ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանն ու սոցիալ-տնտեսական դիմակայությանն աջակցելու Եվրամիության հանձնառությունը։ Ակնհայտ է, որ սա ինքնին միայն նպաստում է տարածաշրջանում խաղաղության հետագա կոնսոլիդացիային ուղղված ջանքերին։ Գործընկերության ռազմավարական օրակարգը, որը սկզբունքորեն ավարտվել էր դեռ հունիսին, ներառում է նաև ապագայի վերաբերյալ ընդհանուր տեսլականը, որում արտացոլվում է նաև տարածաշրջանում կայունությունը, բարեկեցությունն ու խաղաղությունն ամրապնդելու ընդհանուր հանձնառությունը, ասել է խոսնակը։ Բաքվի հայտարարություններն ազգային ժողովի նախագահը պատրաստ չէ մեկնաբանել, բայց Ալեն Սիմոնյանը չի կարծում, որ այս փաստաթուղթը կարող է դանդաղեցնել Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության համաձայնագրի ստորագրման գործընթացը։ Բաքվի հետ աշխատանքը շարունակվում է բոլոր ճակատներում, լրագրողների եզրույցում նշել է Սիմոնյանը։ Նա անդրադարձել է նաեւ Ադրբեջանում պահվող հայ գերիների եւ քաղաքացիական անձանց վերադարձի խնդրին։ Մենք արդեն բազմիցս ասել ենք, որ դրա մասին բարձր չենք խոսում, բայց աշխատանքները ոչ մի հանդիպման ժամանակ լինի դա Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, թե որևիցե միջազգային ներկայացուցիչ, որևիցե դեսպան, որևիցե պատվիրակություն, որևիցե այց, որևիցե հանդիպում խոսակցություն չկա, որտեղ զրույցի կետի մեջ չկա գերիների եւ պահվող անձանց վերաբերյալ կետ, ինչպես նաեւ անհայտ կորածների վերաբերյալ կետ։ Դա բացառված է, միշտ իմացեք, որ դա այդ երկու կետը մշտապես կան եւ լինելու են այնքան ժամանակ, մինչեւ հարցը չլուծվի, իսկ դրական լուծման միտում ես տեսնում եմ եւ Ինչից եք ենթադրել։ Ինչն է ինչից։ Որ դրական միտում կա այդ հարցը։ Դե ասել եմ, հիմա մենք պատերազմից հետո ունեցել ենք 200-ին հասնող գերիներ։ Հիմա այս պայի դրությամբ 23 հաստատված գերի ունենք, պահվող անձ ունենք, հա, եւ պետք է տեսնենք, հա, ինչա փոխվել, հա, 5 տարվա ընթացքում եւ նաեւ խոսակցությունները եւ քննարկումներն են ինձ այդ հույսը ներշնչում, ինչպես նաեւ արձագանքները, երբ որ ես ասում եմ, որ մենք խոսում ենք մարդկանց հետ, միջազգային կառույցների հետ կամ միջազգային ներկայացուցիչների հետ, ես տեսնում եմ, որ դա լեգիտիմ պահանջ է Հայաստանի Հանրապետության կողմից, լեգիտիմ խոսակցություն է եւ բացառում եմ, որ որևիցե լեգիտիմ խոսակցություն չունենա դրական արձագանք, ուղղակի պետք է մի քիչ էլ համբերությամբ լցվենք, ինչպես մնացած մեր եղբայրները, ընկերները վերադարձան, վստահ եմ, որ մի օր բոլոր, կրկնում եմ, բոլոր այն մարդիկ, ովքեր որ այնտեղ են գտնվում, մի օր բոլորը վերադառնալու են։ Կառավարության կողմից սոցիալական աջակցության ծավալի ու շահառուների թվի կրճատումը խորացրել է արցախցիների սոցիալական ծանր իրադրությունը։ Այս մասին Արցախի ներկայացուցչությունում կազմակերպված լսումների ժամանակ ասել է նախկին ՄԻՊ Գեգամ Ստեփանյանը։
Նրա խոսքով այս առումով ամենակարևորը բնակարանի ու կացության խնդիրներն են։ Նոյեմբերի 20-ի դրությամբ հավաստագիր ստացել է 3500 ընտանիք, որից 1500-ն է կարողացել իրացնել այն, ըստ էության բնակարանի տեր դառնալ, կեցության հարցը լուծել։ Այս թվերը ցույց են տալիս, որ մարդիկ հավաստագիր ստանալուց հետո էլ չեն կարողանում բնակարան ձեռք բերել ու կեցության հարց լուծել։ Արցախի ազգային ժողովի նախկին նախագահն էլ է գնահատել իրավիճակը, խոսել մտահոգությունների մասին։ Ցավալիորեն պետք է արձանագրեմ, որ առաջարկվող ծրագրերը որևէ ձևով չեն խթանում կամ չեն աջակցում արցախցիների հավաքական բնակեցմանը, կոմպակտ բնակեցմանը, մեր այս ուղղությամբ մեր պնդումներին եւ մեր առաջարկներին կառավարության կողմից միշտ պատասխան է հնչում, որ իրենք շահագրգիռ չեն արցախցիների գետոյացման հարցում, ինչը կարծում եմ հիմնազուրկ պնդում է, որովհետեւ հավաքական բնակվելը որևէ ձևով, հատկապես նույն ազգի ներկայացուցիչների շրջանում ապրելը որևէ ձևով գետոյացման չի կարող հանգեցնել։ Ծրագրով սահմանված քաղաքացիության պահանջը շարունակում է մնալ խոչընդոտներից, իրացման խոչընդոտներից մեկը, այնուամենայնիվ պետք է ասեմ, որ վերջին շրջանում քաղաքացիության դիմելության աճ եւս նկատվել է։ Նոյեմբերի 20-ի դրությամբ քաղաքացիության համար դիմել է 23107 տեղահանված անձ եւ 15500 տեղահանվածներ ստացել են քաղաքացիություն, եւս 7500 անչափահասներ ծնողների քաղաքացի դառնալու հանգամանքով պայմանավորված եւս ձեռք են բերել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Այս հարցում հանդիպող ամենամեծ խնդիրը կորսված փաստաթղթերի վերականգնման հարցն է եւ վերջին շրջանում նաեւ ներկայացուցչությունում գործող այդ համապատասխան իրավախորհրդատվության հնարավորությունը շուրջ արդեն 200-ից ավելի անձանց հնարավորություն է տվել ստանալ այդ աջակցությունը նաև ներկայացուցչության միջոցով իրենց փաստաթղթերը վերականգնելու համար։ Բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի ամենամեծ թերություններից մեկը նաև փոքր կազմով ընտանիքների շահերի եւ նրանց համար կեցության հարցի կարգավորման անտեսումն է, որովհետեւ առաջարկվող ծրագրով որևէ ձևով հնարավոր չէ, որ տված գումարի ծավալով 1-ից 3 հոգանոց ընտանիքները կարողանան բնակարանի տեր դառնալ կամ որևէ ձևով լուծեն իրենց կեցության հարցը։ Այս հարցի հրատապության ընկալում կա նաև համապատասխան լիազոր մարմնի կողմից, կոնկրետ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից, բայց մինչ այժմ հստակ լուծում հարցին չի առաջարկվել, անընդհատ ինչ որ առաջարկներ են հնչում սոցիալական բնակարանների ձևով եւ այլ, բայց գետնի վրա լուծումները բացակայում են։ Հույդա երիտասարդական միությունը բողոքի ակցիա էր կազմակերպել Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, նպատակն էր միջազգային կառույցների ուշադրությունը սևեռել Բաքվում ապօրինի պահվող հայ գերիների ոտնահարված իրավունքների վրա։ 2 տարուց ավել ինչ մեր հայրենակիցները պատանդարության մեջ են, հետևականորեն հետապնդում ենք հարցը, խնդիրը, եթե նկատել եք, սա մեր առաջին ակցիաներից չէ, բազմաթիվ ակցիաներ ենք իրականացրել այս ընթացքում եւ մեր պահանջը իհարկե միայն ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակին եւ մասնավորապես ՄԱԿ-ին ուղղված չէ, բոլոր այն միջազգային կազմակերպություններին, որոնք որ ունեն հանձնառություն։ Ակցիաներ տեղի են ունեցել այլ կազմակերպությունների ներկայացությունների առջև եւ հավանաբար կրկին տեղի կունենան։ Սրանք կազմակերպություններ են, ովքեր որ իրոք ունեն հանձնառություն, ովքեր որ ամեն առիթով խոսում են մարդու իրավունքների պաշտպանություններից, հիմնարար ազատություններից եւ կարծում եմ, որ ունեն բազմաթիվ լծակներ, որոնցով որ կարող են ճնշումներ բանեցնել Բաքվի վրա։ Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրվա խորհրդով պայմանավորված անտի-ֆեյքի աշխատակիցները բողոքի ակցիա են անցկացրել Ազատության հրապարակում։ Ակցիայի մասնակիցների համոզմամբ այսօր Հայաստանում խոսքի ազատությունը սահմանափակված է, ինչը վկայում է իրենց խոսքով 50 քաղբանտարկյալները։ Հիշեցնեմ, անտի-ֆեյքի 2 աշխատակիցներ 1 ամսից ավելի կալանքի տակ են։ Ակցիայի մասնակիցներն անդրադարձել են նաև սրբազանների կալանավորմանը։ Հայաստանի Հանրապետությունում կան քաղբանտարկյալներ, շուրջ 50 քաղբանտարկյալ, որը խայտառակ թիվ է, բացի նրանից, որ Հայաստանում թիրախավորվում են անձինք, հայլախոհներ, նաև թիրախավորվում են լրատվամիջոցներ, հենց այս դեպքը, անտի-ֆեյքի դեպքը ոչ միայն անձանց, մեր ընկերների Նարեկի եւ Վազգենի, այլ նաև լրատվական ծառայության, այսինքն անտի-ֆեյքի
թիրախավորման փորձ է, հիշեցնենք, որ փորձ էր կատարվում սարքերը արգրավել, բայց աջակիցների միջոցով նոր սարքավորումներ գնվեց, իսկ այն խայտառակ իրավիճակը, որ Հայաստանում առկա է քաղաքաբանտարկյալների հարցով, փաստագրվել է թե Եվրոպայի ժողովրդական կուսակցության կողմից դեռևս Արմեն Աշոտյանի անազատության ժամանակ, թե Կենտրոնամեկ դեմոկրատների միության կողմից եւ մի շարք անհատ քաղաքական գործիչների եւ միջազգային կառույցների կողմից։ Նարեկի եւ Վազգենի նախորդ այս նույն տրամաբանությամբ դատավարության ընթացքում ներկային միջազգային կառույցների ներկայացուցիչներ, Նարեկի եւ Վազգենի դեպքը ներառվել է միջազգային զեկույցներում մի շարք, բայց այդ ամենը շատ փոքր արձագանք է միջազգային կառույցների կողմից, հաշվի առնելով իրենք նախորդիվ մինչև 18 թվականը ինչպես էին խոսում այս հարցի շուրջ։ Միջազգային հանրության տոտալ պոֆիգիզմով Հայաստանում տեղի ունեցողի բռնաճնշումների վերաբերյալ այսօր մի քանի տասնյակ մենք քաղաքական կալանավորներ ունենք, մենք ունենք սրբազաններ կալանավորված, որոնցից երկուսի վիճակը միջազգային բոլոր կոնվենցիաներով, որի տակ ստորագրել է Հայաստանը, նրանց առողջական վիճակը, նրանց հիվանդությունները եւ մասնավորապես Միքայել Սրբազանի այնպիսին են, որոնք անհամատեղելի են կալանքը որպես խափանման միջոց կրելու հետ, բայց մենք շարունակում ենք տեսնել արդարադատության նախարարի սենց ջոկոնդայի ժպիտը, ով նույնիսկ հերքում իր ենթակայության տակ գտնվող քրեակատարողական հաստատությանը, ով տվել էր եզրակացություն, որ Միքայել Սրբազանը վիրահատության կարիք ունի եւ հայտարարում ազգային ժողովում, որ չկա այնպիսի հրատապ խնդիր Միքայել Սրբազանի հետ կապված։ Մենք տեսնում ենք, այսօր մենք հավաքվել ենք, մենք տեսնում ենք, այստեղ նաեւ ես ուզում եմ, որ մենք այս ճաղավանդակը տեսնենք խոսքի ազատության համար, ընդհանրապես բարձրաստիճան պաշտոնյային արձագանքելու համար այսօր ազատությունից զրկված են մեդիա գործիչներ։ Եվ այսպես վարչապետն աշխատանքային այցով Ռուսաստանում է, Մոսկվայի Վնուկովո օդանավակայանում Նիկոլ Փաշինյանի դիմավորել է Ռուսաստանի ԱԳՆ-տեղակալը։ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին։ Մինչև այդ Համբուրգում լրագրողների հետ զրույցում վարչապետն արձագանքել է Բաքվի հայտարարությանը, թե Հայաստան-Եվրամիություն ռազմավարական օրակարգի փաստաթղթում ներառվել է Ադրբեջանի ռազմական գործողություններից հետո փախստական դարձած Ղարաբաղի հայեր ձևակերպումը։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ Ադրբեջանը մի կողմից ասում է արևմտյան Ադրբեջան, մյուս կողմից ասում է գրված է Ղարաբաղի հայեր։ Վարչապետը բաց ու հրապարակային առաջարկ է արել Ալիևին։ Ադրբեջանը մի կողմից ասում է արևմտյան Ադրբեջան, մյուս կողմից ասում է վայ գրած է Ղարաբաղյան հայեր եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես 2025 թվականի իմ ուղերձում ներողություն 25 թվականի օգոստոսի 18-ին, օգոստոսի 8-ին հաջորդած իմ ուղերձում ես ասել եմ, որ այդ վերադարձի թեման շատ վտանգավոր թեմա է։ Եվ ես հիմա ուզում եմ բաց հրապարակային Ադրբեջանին անել առաջարկ, որովհետև այդ թեմաներով ինչքանով իրանք խնդիր ունեն, մենք էլ խնդիր ունենք։ Ես առաջարկում եմ, որ մենք համատեղ ընդունենք ճանապարհային քարտեզ, այս երկու թեմաները զուգահեռ փակելու ուղղությամբ։ Որովհետև ես արդեն ասել եմ բաց հրապարակային, ես մեր Ղարաբաղի ժողովրդին էլ եմ ասել, որովհետև ասում են, բա վերադառնանք, ես ասել եմ դա իրատեսական չի։ Մենք այսօր մեծ ծրագրեր ենք անում, իմիջայլոց ասեմ, որ ասում են, այ պետական պարտքը ավելացել է, այս նորը ազգային ժողովում առիթ ունեցա ասելու։ Երկու ուղղություն կա պետական պարտքի ավելացման։ Մեկը զինտեխնիկա, սպառազինության եւ տեխնիկայի գնումը, պաշտպանական կապիտալ ծախսերը, երկրորդը Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր ժողովրդի կարիքները, որովհետեւ երկուսն էլ մեզ համար մեծ ու միանգամից անհրաժեշտ ծախսեր։ Մենք այդքան ծախսը անում ենք, որ մարդիկ մնան Հայաստանում։ Որովհետեւ եթե մենք շարունակենք վերադարձի օրակարգը, այդ նշանակում է մենք նորից սկսենք Ղարաբաղյան շարժումը։ Ես ասել եմ, որ մենք պետք է չշարունակենք Ղարաբաղյան շարժումը։ Հիմա Ղարաբաղյան շարժումը ավարտվել է եւ ինքս իրան սկսելու փորձերը օգտակար չեն։
Բայց մյուս կողմից Հայաստանում էլ տեսնում են, որ Ադրբեջանը օգտագործում է անդադ արևմտյան Ադրբեջան, ինչ որ անհասկանալի տերմինաբանություն։ Հիմա պետք է հասկանալ, որի պատճառն է, որը պատճառ է եւ որը հետևանք է։ Բայց ես ասում եմ, ուղիղ առաջարկ եմ անում, հույս ունեմ այս առաջարկը կթարգմանվի, որպեսզի տեղ հասնի, ես ասում եմ, եկեք, նստենք, միջոցառումների ճանապարհային քարտեզ մշակենք, ոնց ենք այդ թեման հանում, որովհետեւ այդ թեման հանելը նշանակում է երկարաժամկետ ռազմավարական առումով ընդհանրապես բացառել որևէ կոնֆլիկտային իրավիճակ։ Ես գիտեմ, որ դա ցավոտ թեմա է։ Սուր շնչառական վարակներն ակտիվացել են ճեպազրույցում հայտարարել են նախարարը Անահիտ Ավանեսյանն ասել է, որ սա կապ չունի օդի աղտոտվածության հետ։ Ինչ վերաբերում է դասապրոցեսի կանգնեցմանը, ապա դեռ նման վիճակ չկա։ Ունենք ակտիվացում սուրշնչական վարակների մասով, թե ամբուլատոր օղակում դիմելիության եւ թե հիվանդանոցային, իհարկե մեր հսկողության տակ է եւ ամենօրյա մոնիտորինգ ենք իրականացնում, թե դուրս գրված, թե նոր դեպքերի մասով։ Իհարկե մենք աշխատում ենք մեր կրթության գործընկերների հետ գործարկելու այս մեխանիզմը, որ այն դասարանները, որտեղ բացակայությունների թիվը 20%-ից ավել է, ապա նրանք հնարավորություն ունեն անցնելու հեռավար դասապատրաստման։ Պետք է նշեմ, որ ամենօրյա բացակայությունների թիվը եւս մենք իրար փոխանցում ենք եւ աշխատում ենք դպրոցների հետ։ Այս պահի իրավիճակով չեմ կարող ասել, քանի դասարան է անցել հեռավար կրթական process-ի, բայց նորից եմ կրկնում, դասապրոցեսների հետ կապված որոշումները կայացվում են հիմնվելով իրավիճակի վրա եւ մենք այս պահին չունենք այն համաճարակային իրավիճակը, որ դիմենք ընդհանուր դասապրոցեսի կանգնեցմանը։ Վիրուսային հիվանդությունները կապ չունեն օդի աղտոտվածության հետ։ Վիրուսային հիվանդությունները ուրեմն սեզոնային տրամաբանությամբ սկսում են ակտիվանալ նոյեմբերից մինչև հունվարի վերջ ակտիվ շրջանն է եւ մենք համեմատական ենք տանում նաեւ նախորդ տարվա ուրեմն թվերի հետ ըստ էության շատ փոքր շեղում ունենք անցյալ տարվա սեզոնային գրիպի ակտիվացման ցուցանիշներից փոքր ավելացում ունենք, բայց այստեղ էլ պետք է տեսնենք, որ անցյալ տարի ավելի շուտ էր սկսվել ակտիվացման գործընթացը, այսինքն մենք նոյեմբերի սկզբից արդեն բավականին ակտիվացում ունեինք, այս տարի մի փոքր ավելի ուշ են այս վարակները շրջանառվել։ Նշեմ, որ այո, շրջանառվող շտամը H3N2-ը ունի սպეციფიկ ատիպիկ է եւ ջերմության բարձրացում, կայուն ջերմություն է առաջացնում մանավանդ մինչև 18 տարեկանների մոտ եւ նորից շեշտադրում եմ, որ եթե չունեք ախտանշաններ, ապա խնդրում ենք մանավանդ ռիսկի խմբերին անպայման պատվաստվել, որովհետեւ մեր ցուցանիշները նաեւ ցույց են տալի պատվաստված անձինք կամ չեն վարակում կամ վարակվելու պարագայում շատ թեթև են տանում ախտանշանները։ Հակակոռուպցիոն դատարանում նախագահությամբ դատավոր Արամ Գրիգորյանի այսօր շարունակվել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եւ մյուսների գործով նիստը։ Այն վերաբերում է նրա պաշտպանության նախարար եղած ժամանակ Իսակովի պողոտայում գտնվող հողատարածքներն օտարելուն։ Դատարանի բակում այսօր մարդաշատ լրագրողների հետ զրույցում քաղաքական գործիչներն անդրադարձել են վարչապետի հրապարակած բանակցային փաթեթին, խոսել խաղաղության փաստաթղթի նաեւ ընդդիմության հայտարարությունների մասին։ Խաղաղության կարելի է հասնել մի պարագայում, երբ որ խաղաղության հասնող կողմերի բացի նրանից, որ պետք է լինեն երաշխավորներ եւ այլն, խաղաղության ձգտող կողմերի միջև պետք է լինի կատարյալ կամ կատարյալին մոտ վստահություն։ Որտեղ է վստահությունը։ Միջնորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներին կարող ենք համարել կամ երաշխավոր, թե ուղղակի Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես նաև Ռուսաստանը, Եվրոպական միությունը կարող են եւ Իրանը կարող են լինել մեր տարածաշրջանում հայ-ադրբեջանական կարգավորման, այսպես ասած, երաշխավորներ, եթե այդ հարցը ինստիտուցիոնալ ձևով դրվի։ Այս պայդերությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների առջև դրվել է մեկ հարց՝ տնտեսական պրոյեկտ։ Եթե դնեին ռազմագերիների վերադարձի հետ, ես կասկած չունեմ, որ Տրամպը կհասներ նրան, որ գոնե մի մասը ռազմագերիների հետ կգան, ինչու կասկած չունեմ, օդի մեջ չեմ խոսում։ Պարզ օրինակ եմ ձեզ ասում, Տրամպի բանագնացը գնաց Լուկաշենկոյի մոտ, ասեց մի 20-25 հոգի մարդ բաց թող եւ Լուկաշենկոն բաց թողեց քաղբանտարկյալներին, բելարուսականա 25 թե 50 հոգի է ոնց որ։ Հիմա բաց է թողել, այսինքն այդ հարցը եթե դրվեր Տրամպի առջև հայկական դիվանագիտության կողմից, ես վստահ եմ, որ այդ մարդը կլուծեր այդ հարցը, լինելով
այս պայդրությամբ քրիստոնեության թիվ 1 համաշխարհային պաշտպանը կամ համենայն դեպս այդպիսի իմիջ կամ դիրքավորում որդեգրելով։ Այսօր շարունակվել է նաև Բագրատ Սրբազանի և մյուս 17-ի գործով դատական նիստը, այն կարճ է տևել Արմեն Ալեքսանյանի պաշտպանի բացակայությամբ պայմանավորված։ Նախորդ դատական նիստին հիշեցնեմ, Սրբազանի պաշտպանները միջնորդել էին փոխել Սրբազանի խափանման միջոցը, հնարավորություն տալու, որ նա կարողանա մասնակցել եպիսկոպոսած ժողովին, սակայն ժողովի հետաձգման պատճառով Սրբազանի պաշտպանները հրաժարվել էին դիմումից։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության այսօրվա փաստացի կառավարության ղեկավարը, այդ ամենը իրականացնում է, քանի որ ինքը գտնում է Ադրբեջանի կամ թուրք-ադրբեջանական տանդեմի պարտադրանքի ներքո։ Մենք լսում ենք, չէ, ամենօրյա այսպես տեղեկատվության մեջ, թե ինչպես են Ադրբեջանի ղեկավարները տարբեր պահանջներ ներկայացնում Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ կարծում եմ, որ ինքը իր այդ հայտարարությամբ եւս մեկ անգամ եւ արտաքին աշխարհին եւ ադրբեջանցիներին ասում է, որ ես պատրաստ եմ սահմանադրություն փոխել, միայն թե խաղաղության պայմանագիրը լինի։ Մենք գիտենք, որ խաղաղության պայմանագիրը իրականում այսօր գոյություն չունի, նախաստորագրված փաստաթուղթ գոյություն ունի, որտեղ որ անտեսվում են Հայաստանի Հանրապետության շահերը, որովհետև եթե երկու հակամարտող երկրները, պետությունները գնում են խաղաղության լուծման, ապա պետք է լուծեն նաև այն բոլոր խնդիրները, որոնք որ կան։ Եվ տարածքների հետ կապված գիտենք, որ Ադրբեջանն այսօր նաև մխրճվել է Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս, օկուպացված պահում է այդ տարածքները, գիտենք, որ կան գերիներ, պատաններ Ադրբեջանում, առավել ևս օրինական ընտրված Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն է այնտեղ եւ այդ հարցերում ոչ մի լուծում չի տրվում։ Իրականում խաղաղություն կարող է լինել այն դեպքում, երբ որ երկու երկրները ունեն որոշակի պայմաններ, որոշակի նաև հավասարակշռություն եւ քաղաքական եւ մնացած բոլոր ոլորտներում, բայց մենք այսօր տեսնում ենք, որ Ադրբեջանի կողմից այդ հռետորաբանությունը, պահանջները չեն փոխվում։ Այդ պահանջները ունեն երևի թե իրենց մոտ երկար շարան եւ եթե ինչ-որ մի փաստաթուղթ էլ ստորագրվի, սահմանադրություն էլ փոխվի, այդ պահանջները շարունակական են լինելու Ադրբեջանի կողմից։ Եվ այսպես հայտնի է այս շաբաթ, որտեղ է վարչապետը մասնակցելու Սուրբ եւ Անմահ պատարագի։ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում տեսաուղերձ է հղել։ Կիրակի օրը, դեկտեմբերի 14-ին, Արմավիրի մարզի Մեծամոր խոշորացված համայնքի Այգեշատ բնակավայրի Սուրբ Գևորգ եկեղեցում կմասնակցեմ Սուրբ եւ Անմահ պատարագի։ Իսկ նախորդին Մոսկվայում Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին նախ նեղ, ապա օնլայնված կազմով։ Ելույթում վարչապետը կարևորել է ԵԱՏՄ արտաքին տնտեսական հարաբերությունների աշխարհագրության ընդլայնումը, խոսել ազատ առևտրի նոր համաձայնագրերի մասին։ Республика Армения придает особое значение расширению географии Հայաստանի Հանրապետությունը կարևորում է ԵԱՏՄ արտաքին տնտեսական հարաբերությունների աշխարհագրության ընդլայնումը, այն դիտարկելով որպես համաշխարհային տնտեսությունում կազմակերպության դերի հետագա ամրապնդման հիմնական գործոն։ Ազատ առևտրի մասին նոր համաձայնագրերի կնքումը ոչ միայն ակտիվացնում է երկխոսությունը, այլև նպաստում է ԵԱՏՄ մրցակցության բարձրացմանը, մեր երկրների համար բացելով տնտեսական աճի նոր հնարավորություններ։ Տնտեսական համագործակցության ևս մեկ կարևոր բաղադրիչ է նաև տրանսպորտի եւ լոգիստիկայի ոլորտը։ Տրանսպորտային ենթակառուցվածքների դիվերսիֆիկացիան կարող է լրացուցիչ խթան հանդիսանալ առևտրաշրջանառության աճի համար։ Այս համատեքստում կցանկանայի նշել, որ տարածաշրջանում տեղի ունեցող դրական փոփոխությունները բացում են տնտեսական համագործակցության
խորացման նոր հնարավորություններ եւ տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակումը կարող է կարևոր գործոն դառնալ տարածաշրջանային կապերի ընդլայնման եւ տարածաշրջանի բոլոր երկրների տնտեսական կայունության ամրապնդման գործում։ Այս կապակցությամբ ցանկանում են ողջունել Ադրբեջանի Հանրապետության նախագահի որոշումը Ադրբեջանի տարածքով Հայաստան ուղարկվող ապրանքների տարանցումն ապաշրջափակելու վերաբերյալ։ Սա մեր տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատման շրջանակներում ձեռք բերված կարևոր նվաճումներից մեկն է։ Թուրքմենստան կատարած աշխատանքային այցի շրջանակում հանրապետության նախագահն էլ հանդիպում է ունեցել Իրաքի նախագահի հետ։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են Հայաստան-Իրաք երկկողմ հարաբերությունների օրակարգին առնչվող հարցերի լայն շրջանակ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային անվտանգության, խաղաղության հաստատման, կայունության ամրապնդման ուղղությամբ իրականացվող նախաձեռնությունների շուրջ։ Վահագն Խաչատուրյանը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախաձեռնության տեսլականը, շեշտելով ծրագրի իրագործման լայն ներուժը որպես տարածաշրջանային հաղորդակցության, փոխկապակցվածության եւ տնտեսական ներառական զարգացման հենասյուն։ Ընդգծվել է TRIP նախագծի կյանքի կոչման եւ հաղորդակցության բոլոր ուղիների լիարժեք գործարկման կարեւորությունը։ Վահագն Խաչատուրյանը մասնակցել է Թուրքմենստանի մշտական չեզոքության 30-ամյակի նվիրված միջոցառմանը, որի շրջանակում ելույթ է ունեցել խաղաղություն եւ վստահություն, միասնության նպատակներ հանուն կայուն ապագայի խորագրով լիագումար նիստին։ Շարունակենք, փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևի խափանման միջոց բացակայելու արգելքը վերացվել է։ Այս մասին Facebook-ի էջում գրել է փաստաբան Էրիկ Ալեքսանյանը։ Խափանման միջոց ընտրված չէ, շնորհակալություն դատավոր Գարիկ Աբելյանին, նշել է նա։ Հիշեցնեմ, հոկտեմբերի 16-ին իրավապահները փաստաբան Կոչուբաևին բերման էին ենթարկել Շենգավիթի դատարանից։ Ըստ տեղեկությունների պատճառը նրա Facebook-յան կոշտ գրառումն էր Մկրտիչ սրբազանի լուսանկարով։ Հոկտեմբերի 17-ին փաստաբանին 2 ամսով կալանավորել էին։ Այդ ընթացքում ծննդաբերությունից հետո Կոչուբաևի կնոջ առողջական վիճակը վատացել էր, ինչի առնչությամբ Էրիկ Ալեքսանյանը բաց նամակով դիմել էր գլխավոր դատախազին, խնդրելով վերացնել խափանման միջոց կալանքը։ Հոկտեմբերի 28-ին նրա կալանքը փոխարինվել էր բացակայելու արգելքով։ Սամվել Կարապետյանի ամոթալի ձերբակալությունը խախտում է թե գրված, թե չգրված օրենքները։ Այս մասին մամուլի ասուլիսում հայտնել է փաստաբան Արամ Վարդևանյանը։ Փաստաբանն աննախադեպ ամոթալի անօրինական ու շինծու է որակում տեղի ունեցողը։ Նա կարծում է, թե դատախազությունն ու քննիչները գործում են համատեղ եւ նույնիսկ համատեղ աշխատելով չեն կարող ներկայացնել որևէ ապացույց ձերբակալությունը արդարացնելու համար։ 2025 թվականի հունիսի 17-ից մինչ օրս իրավական պետության սկզբունքը, որը ի թիվս այլի երաշխավորում է, որ կալանքները չեն կարող լինել ապօրինի, որ դատարանները պետք է լինեն անկախ, որ քննիչները պետք է լինեն անկախ, որ դատախազները պետք է ապահովեն օրինականության, հսկողություն, նախաքննության, դրանք բոլորը տապալված են։ Այսինքն պարզապես կարելի է վերցնել քրեական դատավարության օրենսգիրքը, նշել Սամվել Կարապետյան անունը եւ փակել քրեական դատավարության օրենսգիրքը, որտեղ այն չի գործում։ Այն չի գործում 177 օր շարունակ։ Վերաքննիչ դատարանը նախագահությամբ տիկին Ժենյա Մելիքսեթյանի ուներ բոլոր հնարավորությունները, օրինակ, ցույց տալու, որ այս նախաբանը, որը ներկայացրեցի քիչ առաջ, իրականության հետ առնչություն չունի։ Ինչ որտեղ հեշտ խնդիր է, չէ՞։ Մենք բոլորս արեստավարժ իրավաբաններ ենք։ Եթե մենք կարողանում ենք հիմնավորել հակառակը, իսկ դրա փոխարեն դատախազն ու քննիչը, որոնք համատեղ են գործում, իդեպ այդպես չպետք է լինի։ Դատախազը անկախ պաշտոնատար անձ է, որ քննիչին հսկողն է, բայց այս գործով իրենք համատեղ են գործում։ Իդեպ այդպես է եղել 2025 թվականի հունիսի 17-ից, որտեղ այս գործով հաղորդում կոչվածը ներկայացրել է հենց գլխավոր դատախազ տիկին Աննա Վարդապետյանը եւ այդ պնդումը կատարում են քննիչները մինչ օրս։ Անձի անմեղությունը հիմնավորող ապացույցներ ձեռք բերող կառույց է, այսինքն քննչական մարմինը պետք է ինչպես ապացույցներ ձեռք բերի մեղավորությունը հաստատող, այնպես էլ պետք է ձեռք բերի այդ անմեղությունը հերքող ապացույցներ, այսինքն օբյեկտիվ ապացույցներ պետք է ձեռք բերի։ Բայց այս քրեական գործը այն բացառիկ գործերից մեկն է, որին պաշտպանական կողմը թերևս կարողացել է պաշտոնապես հասնել նրան ու հիմնավորել ու ապացուցել, որ վարույթ իրականացնող մարմինը ձեռք է բերում բացառապես շինծու եւ մեղադրական թեկումով ապացույցներ։ Ու այն հարցադրմանը, որ օրինակ բա այս մարդուն ինչի չեք հարցաքննել, այն մարդուն ինչի չեք հարցաքննել, մեզ տրվող պատասխանը շատ ուղիղ է ու դիպուկ։ Չենք հարցաքննել, որովհետեւ մտավախություն ունենք, որ այդ մարդը հնարավոր է իօքուտ ձեզ է ցուցմունք տալու։
Մենք ինչի անունները կտամ հենց հիմա այդ հայտարարությունն արել է հենց քննչական խմբի ղեկավար Սպարտակ Պողոսյանը, որը ես իմ խորին համոզմամբ դա դուրս է վերջինիս լիազորությունների սահմաններից եւ նա նման կերպ քրեական գործ վարելու իրավասություն պարզապես չունի։ Առաջին հայացքից թվում է, թե մենք ունենք հասարակություն, որը ջարդվել է, ամեն ինչի համակերպվում է եւ պայքարող իրավագիտակից հանրության մոտ դա բերում է խոր հիասթափության, անկումային տրամադրությունների։ Այս մասին ուր են տանում հանրային տրամադրությունները թեմայով քննարկման ժամանակ հայտարարել են բանախոսները։ Կարծում են հիմա Հայաստանում ստեղծվել է մի վիճակ, երբ թվում է, թե իշխանությունը չունի որևէ զսպման մեխանիզմ։ Մենք ապրում ենք իսկապես դրամատիկ փուլում, երբ շատ բաներ շատ դինամիկ աչքիդ առաջ փոխվում է եւ կարիք կա հասկանալու այդ փոփոխությունների տրամաբանությունը։ Մոտավորապես 8-10 ամիս առաջ սկսվեցին սոցիոլոգիական տարբեր հարցումներ եւ տարբեր շրջանակներ բավական ողջավորություն ապրեցին հասկանալով, որ իրենց վարկանիշը բարձրանում է, հակավարկանիշը իջնում է եւ որ իշխանության վարկանիշը ամենևին անհաղթահարելի բարձունք չէ։ Ես այն ժամանակ ասացի, որ հրապարակային ասեցի, որ այստեղ մի հատ թաքնված բան կա, հա այս պայմաններում այս իշխանությունը վերարտադրվելու որևէ շանս չունի։ Եվ այդ միտքը շատ լավ հասկանում է նաև իշխանությունը, եւ իմ կանխատեսումը այն էր, որ իշխանությունը գնալու է ոչ թե իր որակը լավացնելու ճանապարհով, որտեղ դա անհնար է, այլ գնալու է ուղղակի պայմանները փոխելու ճանապարհով, որտեղ այս պայմաններում նա չի կարող վերարտադրվել եւ նրանց ուշքը միտքը լինելու է այն, որ ցանկացած գնով, ցանկացած օրինական եւ անօրինական ճանապարհով փոխել պայմանները։ Դա մոտավորապես կրկնում եմ 8-ից 10 ամիս առաջ էր եւ դրանից հետո այն իրականության մեջ, որ մենք բոլորս ապրում ենք, այն կյանքը, որ մենք ապրում ենք, հենց դրան է ուղղված։ Վերաքննիչ վարչական դատարանը մերժել է Երևանի ավականու բողոքը վերահաստատելով, որ կարմիր գծերի թանկացումը ոչ իրավաչափ էր։ Այս մասին Facebook-յան էջում գրել է փաստաբան Վահե Գրիգորյանը։ Գործը վերաբերում է 2025 թվականի սահմանված եւ ոչ իրավաչափ բարձրացված սակագնին։ Փաստաբանը հիշեցրել է, որ Մայր Հայաստան շարժման եւ համանուն խմբակցության հետ գործակցության արդյունքում բողոքարկել էին Երևանում թե 2024, թե 2025 թվականին ավտոկայանատեղիների վճարների թանկացումը։ Այսքանն էինք նախատեսել շաբաթվա համար, կհանդիպենք երկուշաբթի, հաջողության։